Ռուս-ուկրաինական հակամարտությունն իր ազդեցությունն է թողնում ինչպես ամբողջ աշխարհի, այնպես էլ Հայաստանի Հանրապետության վրա։ Մեծ զրույցում նման տեսակետ հայտնեց Ամբերտ հետազոտական կենտրոնի ավագ փորձագետ Սամվել Ավետիսյանը։ Իսկ ինչ հետևանքներ կունենա այս ամենը մեր տնտեսության վրա։ Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի հետ առևտրային հիմնական պարտներ է, գործընկեր է։ Մեր ռուսական ներկրումների 37%-ը բաժին ելնում Ռուսաստանի։ Ու Ուկրաինային բաժին ելնում ընդամենը 2%-ը։ Բայց բարենային առումով բավականին կարևոր արդատրանքներ են դրանք. Բուսական յուղ, չորկատ եւ այլն։ Խուճապի մատնվելու անհրաժեշտություն չկա, ինչ վերաբերում է ցորենին, ապա մենք ունենք պահուստային պաշարներ, ասում է փորձագետը հիմնվելով վիճակագրական տվյալներին։ Տարվա սկզբի դրությամբ մոտավորապես մենք ունենք 280-300,000 տոննա պահուստ։ Եթե նկատի ունենանք, որ մեր տարեկան սննդի համար մեր տարեկան սպառումը 384,000 տոննա է, ուրեմն դա բավականին այսպես մեր համար պաշար է, պլյուս տեղական արտադրությունը և պլյուս հնարավորությունը, որ կարող է դեռևս ծաջել այլ երկրներից ներկրելու հարցում։ Թանկացումներին անդրադառնալով տնտեսագետը նշեց, որ դոլարի կուրսի բարձրացմանը, մասնավորապես Չիկագոյի բիրժայում ցորենի և առհասարակ հացահատիկի գնի բարձրացումը, իր ազդեցությունն է թողնում նաև համաշխարհային շուկայի վրա։ Թանկացումն էլ մեր համար այդքան մեծ սպառնալիք չի, որովհետև տեսեք հիմա, որ համեմատում ենք այսօրվա դրությամբ անգամ, մեր մոտ այդքան բարձր գնաճ չի ձևավորվել, ինչքան որ դա կա հարևան երկրներում։ Ես կարծում եմ, որ քանի որ առաջարկը բավարար է լինելու, գնի այդպես շոշափելի բարձրացում տեղի չի ունենա։ Փորձագետը փաստում է, ամենաարագը բարձրացել է բուսական յուղի գինը և դեռ օրորի բարձրանում է։ Սա անմիջական կապ ունի ռուս-ուկրաինական հակամարտության հետ, նշում է Ավետիսյանն ու հավելում. Դա բնական է, որովհետև մենք բուսական յուղի զգալի մասը բերում էինք Բելարուսից, Ուկրաինայից, Ռուսաստանից, և այդ ազդեցությունը անպայման, հատկապես ուկրաինական էս իրավիճակը, թողնում է իր կնիքը գնի վրա։ Ըստ փորձագետի հարկավոր է շոշափելի քայլեր ձեռնարկել, գյուղացուն առարկայական աջակցություն ցույց տալ։ Գյուղացին ունի սերնացուի և պարարտանյութի պահանջ, ինչպես նաև շրջանառու միջոցի և ջրի պահանջ, որը պետք է դրվի հսկողության տակ։ Մատակարարվի այնպիսի ռեժիմով, որպեսզի չգա անցյալ տարվա նման հասնի այն փուլը, որ գյուղացին պետք է բերք ստանա, վերջի ջուրը չկարողանա տա և կորցնի իր բերքը։ Խնդիրները շատ են, լուծում գտնելը պետք, ասում է մասնագետն ու հավելում։ Մենք ունենք անմշակ հողեր, հարկավոր է խրախուսել ու մեխանիզմներ առաջարկել, որպեսզի գյուղացիները սկսեն այն մշակել։ Ռեսուրս ունենք, հարկավոր է ռեսուրսը գործադրելու պայմաններ ստեղծել։ Տեսեք, զարմանալի բան է, ընդամենը այս 4 տարվա մեջ զգալիորեն պակասել է հացահատիկային մշակաբույսերի տարածությունն ու բերքատվությունը։ Այն դեպքում, որ թվում է, թե պետք է ավելանար, որովհետև այդքան արտոնյալ վարձեր է առաջարկվում, բայց պարզվում է, որ մենակ արտոնյալ վարձերով գործը տեղի չի շարժվում, արտոնյալ պայմաններով սերմացուկ դիտարվի, պարարտանյութ դիտարվի, վառելանյութ պետք է տրվի։ Անփոփելով փորձագետը բնակչությանը կոչ է անում խուճապի չմատնվել, հաշվի առնելով առկա պաշարները, իսկ գների բարձրացումը մեծ սպառնալիք չի կարող լինել, միայն թե Ռուսաստանը պետք է խելամիտ գտնվի և չսահմանափակի ԵԱՏՄ երկրներին հացահատիկի վաճառք։ Էկոնոմիկայի նախարարությունից փորձեցինք պարզել պարենային անվտանգության իրենց կանխատեսման և սպասվելի քայլերի մասին, հրաժարվեցին հարցազրույց տալ, սակայն էկոնոմիկայի նախարար երեք անդրադառնալով խնդրին իր Facebook-յան էջի միջոցով կոչ է արել անհարկի գնումներ չկատարել։ Հայաստանի Հանրապետությունում ներկայումս նվազագույն պարենային զամբյուղում ներառված ապրանքների մասով կանխատեսվող դեֆիցիտ չկա։ Մենք կապի մեջ ենք ռուսաստանյան մեր գործընկերների հետ և նույնիսկ արտահանման հնարավոր սահմանափակումների վերաբերյալ Ռուսաստանի Դաշնության կառավարության որոշման պարագայում Հայաստանի Հանրապետությունն ունի բնակչության պարենային անվտանգությունն ապահովելու բոլոր անհրաժեշտ ռեսուրսները, նշել է նախարարը։ Անի Մնացականյան, Մկրտիչ Ոսկանյան, Իրական Լուրեր։